Շարունակենք եւ խնդրեմ, եթե դժվար չի ասեք, որն է ամենասուր, ամենաառաջնային հարցը, որը ըստ ձեզ երկրում այդ հարցը լուծված չէ եւ դուք կուզենայիք հիմա նաեւ օգտվելով առիթից, եթերի հնարավորությունից խոսել այդ խնդրի մասին։ Կա խնդիր, որը համար մեկն է։ Կոնկրետ դպրոցին ոչ դպրոցի առհասարակ Հայաստանում տեսողական խնդիր ունեցող կամ չտեսող մարդիկ, ովքեր հնարավորություն ունեն տեսնելու այդ նման մարդկանց համար։ Երևի թե իրենց համար կենսական նշանակություն ունեցող հենց տեղաշարժման խնդիրների Հայաստանի Հանրապետությունում ապահովում է անվտանգ, նաև աշխատանքով ապահովում է, թե ամենաառաջնայինը դա, քանի որ ստանում են կրթություն որակյալ, սակայն աշխատանքում չեն կարողանում ընդունվել աշխատանքի։ Ձեզ հետ համագործակցում են հիմնարկներ, ովքեր ունեն այդ կորպորատիվ պատասխանատվության զգացմունքը եւ եթե չեմ սխալում, այ կոմունիկացիոն օպերատորներից մեկը անունը չնշեմ, ինքը մշտապես աջակցում է նման մարդկանց եւ աշխատանքի ընդունում։ Չեք համագործակցում կազմակերպությունների հետ այդ Համագործակցություն երևի թե չկա, չգիտեմ միգուցե դպրոցը համագործակցում է, ես տեղյակ չեմ տնօրենի միջոցով, չեմ կարող այդ հարցին պատասխանել, բայց այն որ նաև դպրոցի նախաձեռնությամբ, տնօրենի նախաձեռնությամբ շրջանավարտների մեծամասնությունը նաև այսօր աշխատում է դպրոցում որպես ուսուցիչներ, նման տենդենս նկատվում է եւ շատ լավ է դա։ Հարցը վերաբերում է նրան դժվար է աշխատանքի ընդունման գործընթացը, որովհետև մտավախություն կա, թե որովհետև տեղաշարժման խնդիր կա, որովհետև այսինքն խնդիրը բխում է գործատուից, թե այո, խնդիրը բխում է գործատուից, որովհետև կա շատ իրազեկվածության ցածր մակարդակ։ Այսօր գործատուների մեծամասնությունը, եթե ոչ համատարած, մտածում են, որ ինչ պիտի անի։ Բայց եթե հնարավորություն տան չտեսնող մարդուն ինքնաարտահայտվելու, միգուցե ինձանից շատ լավ անի, իր աշխատանքը եւ ընդհանուր կոլեկտիվից ամենալավը անի։ Ուղղակի հնարավորությունը չեն տալիս այդ վատ մտածելակերպի այդ խոչընդոտներից ելնելով, որ ինչ պիտի անի։ Եվ այդ հոգեբանությունը արդեն փոխանցում է չտեսնող մարդուն եւ ամեն ինչ վերջանում է։ Շատ հաճախ նաև կա այն սխալ կարծրատիպը ցավոք գործատուների մոտ, որ եթե մարդ ունի տեսողության խնդիր, համոզված եմ, որ նաև ինչ-որ մտավոր խնդիրներ ունի տվյալ անձը, բայց դա այդպես չէ։ Դա մասնագիտությունների մեջ է, որ մասնագիտություններ են, որոնց համար այդքան անհրաժեշտ չի, այսպես եւ տեսնել եւ չեմ։ Կան մասնագիտություններ, որտեղ ավելի հմուտ են այդ նման խնդիր ունեցողները։ Երգը, երաժշտությունը, բանասիրությունը, մերսումը Նաև օգտվելով առիթից հենց աշխատանքի մասին խոսեցինք, ասեմ, որ դպրոցը այսօր նաև ձեռնամուխ է լինում այս երեխաներին մասնագիտական կրթություն տալու։ Մենք բացի հանրակրթական առարկայական դասերից անցնելուց նաև դպրոցում ունենք մերսման խմբակ, որը որ որակավորում է տալիս մերսումի, բարձր դասարանում երեխաները սովորում են մերսողի մասնագիտություն եւ ունենք նաև վիճակագրություն, որ նրանցից բավականին շատերը արդեն բացել են իրենց մերսման սրահները, աշխատում են, այո, որպես անհատ ձեռներեցնել։ Այսինքն նաև դպրոցը այնպես չի, որ ավարտեց երեխան եւ ինչ կուզի թողանի։ Մտածում ենք նաև երեխաներին արդեն որպես մարդ լիռավ կյանքի պատրաստելու կոնկրետ մասնագիտություն սովորեցնելու համար։ Իսկ բուհական կրթության վերաբերյալ համալսարաններ, ինստիտուտներ կամ չգիտեմ հաստատություններ, որոնք տալիս են բարձրագույն կրթություն, ադապտացված են այսօր նման մարդկանց համար։ Ադապտացված չէ, գրականություններ, որոնք ունենում են դրանք աուդիո տարբերակն է, այսինքն ուսանողը արդեն ինքն է ստիպված լինում հայթայթել իրեն անհրաժեշտ նյութերը, որպեսզի կարողանա ստանալ կրթություն։ Ես որքանով հասկացա, երբ դուք ասացիք, որ անելիքներ շատ կան, նուրբ ասեցիք, այսպես շատ կան, շատ անելիքներ պաստորեն կան։ Պետք է ստեղծել նախադպրոցական հաստատություններ ամենաառաջին հերթին, այսպես ասած, մանկապարտեզներ այս երեխաների համար, որպեսզի երեխան իր կյանքի այդ խնդիրներին չբախվի հենց դպրոցում։ Չունեք նախակրթական։ Դպրոցում ունենք բացել ենք մենք նախանցած տարի, թե անցած տարի նախարարի հրամանով 5-ից 6 տարեկան երեխաների նախադպրոցական։ Ում բայց կրկին ձեր դպրոցում։ Դեր դպրոցում Հայաստանում չկան կոնկրետ տեսողության խնդիր ունեցող եւ ցանկություն էլ չկա, ինչպես նկատվում է, կոնկրետ բացելու անընդհատ ներառում, բայց ներառումն էլ սխալ է կազմակերպվում։
երեխային ընդունում են եւ ոչինչ չեն տալիս։ Ես ուզում եմ նաեւ ասել, որ ծնողները, եթե նայում են մեր եթերը, հասկանան, որ հատուկ դպրոցը դա այն սովետական ժամանակվանից եկած փակ հաստատությունը չի։ Կոնկրետ տեսողության խնդիրներ ունեցող երեխաների դպրոց, հատուկ դպրոցը փակ հաստատություն չի։ Պարբերաբար բոլոր առիթներով մենք նշում ենք, որ դպրոց կարող են գալ բոլորը, ծանոթանալ դպրոցի հետ, նաեւ ծնողները, ուղղակի լսում են հատուկ բառը, հատուկ գիշերօթիկ եւ արդեն խուսափում են։ Ուզում ասել, որ հատուկ է դպրոցը հենց առաջին այն բանի համար, որ այստեղ աշխատող յուրաքանչյուր մանկավարժ տիֆլո մանկավարժ է։ Հատուկ մանկավարժ, մենք տիֆլո մանկավարժներ ենք։ Հենց հատուկ բառը այդտեղից է բխում, հատուկ դպրոցի, որ այդտեղի բոլոր մասնագետները հատուկ մասնագետներ են եւ հասկանում են տեսողության խնդիր ունեցող երեխայի հոգեբանությունը եւ առանձնահատկությունները։ Իսկ գիշերօթիկը իր պայմաններից ելնելով այսօրվա Հայաստանի, որտեղ միակ դպրոցն է Հայաստանի Հանրապետությունում եւ ունենք շրջաններից չտեսնող երեխաներ, որ ծնողը հնարավորություն չունի Երևանում բնակվելու կամ աշխատանք գտնելու, բերում եւ թողնում է երեխային։ Թող չխուսափեն։ Դե լավ, ես որքանով հասկացա, մեկ բան հաստատ կրկին կարծում բոլորս հասկացանք, որ եթե ինչ-որ մի նախաձեռնություն է լինում կամ ինչ-որ մի բյուջե է տրամադրվում կամ որոշում է կայացվում, այլ լավ կլինի, որ մեթոդաբանությունը փոխվի, այսինքն սկսած քաղաքապետարանից եւ ավարտված կրթության գիտության նախարարությունով երևի թե հարկավոր է նաեւ մանկավարժներին, հա, ներառել, այսինքն անմիջապես այն մարդկանց, ովքեր շփվում են այդ մարդկանց հետ, տալիս են նրանց կրթություն, միգուցե հենց նրանց նույնպես նրանց հետ խորհրդակցել է պետք, որովհետեւ այդ մարդիկ են հենց ականատեսը, նրանք են աշխատում եւ մեր հյուրը այսօր բազմիցս նշեց հենց կազմակերպչական աշխատանքների մասին։ Լավ, շատ շնորհակալություն, որ եկաք։ Մենք ենք շնորհակալ։ Շնորհակալություն ձեր աշխատանքի համար, կարծում եմ շատ կարևոր աշխատանք եք իրականացնում։ Այս պայն մենք պետք է ընդհատվենք լուրերով, որից հետո կվերադառնանք տաղավար։ Համեցեք։